Христос за нами лайнеца, це зі мезі мець абедіс. Мезрохняні дзернатнер, шторагарутюн, шторагарутюн вор мезі мадуцецік айс келецік баха, єв менк вор дкатнавін ксуб дзанантян айс донаган орерум меч, айс келецік бахов մեզ բահմը տեղափոխեցիք այլ աշխարհ, սուրբ աշխարհի մեջ, ուր չկա ոչ պատերազմ, ուր չկա ոչ վրեժխնդրություն, այլ ընդհակառակը կա սեր ու մարդասիրություն և ողորմություն։ Ես բահը պատեհ կգտնեմ, նախ և առաջ Մեսրոպյանի ողջ ընտանիքին անունով ողջունելու մեր նորոց քերավայծարը արհիապատիվ դեր Քևորգ եպիսկոպոս Ասադուրյանը։ Ձյամար քիչ դժվար կթվի, որովհետև ձյամար հարկևորք է, բայց այսօր պաշտոնական հատիսություն է, հետևաբար քերաբայծար դիրոջ Մեսրոպյանի ողջ ընտանիքին անունով կշնորհավորեմ, ձեզի կմաղթեմ քաջ առողջություն, երկար տարիներ, ծեր, ծանրակշիր, ազգանվեր այս պաշտոնին, բայց նաև ձեզի ուզեմ երաշխավորել և ապահովցնել Մեսրոպյանի յուրաքանչյուր, այս մեծ ընտանիքի յուրաքանչյուր անդամի անունով մեր ամբողջական պատրաստակամությունը, մեր որդիական պատրաստակամությունը երկարելու մեր ձեռքը այն ուր, որ դուք հարմար կտեսնեք և պետք կտեսնեք։ Նախքան հրավիրելը ձեզ, որ ձեր սրդի և հայրական խոսքը փոխանցեք, ես պիտուզեի շնորհակալություն հայտնել պարոն Մանուել Քեշիշյանին։ Պարոն Մանուել, շնորհակալությունը կպավե, որովհետև չեմ մեռնալ բարերը գտնել այն նվիրումը, սերը, ճակերտյալ խենթությունը, որ ունիք, ես կվկայեմ օրեր, գիշերներ, ինչպես իր գրասենյակի մեջ, Գաբրի, և նաև այս բարակային գծահագեցին է ու կապրեցին է։ Վարձ կտկադար պարոն Մանո, ինչպես նաև վարձ կտկադար այն բոլոր անդամներում, Մեսրոպյանականներում, մեր ացնագազմի անդամներում, որոնք կուլիսներու եկին աշխատեցան, որպեսի այս գեղեցիկ բահը մեզի մատուցեն ու հրամցեն։ Բոլորին բարձ կգատար, քերաբայծար դեր, խնդրեմ հրամցին։ Արքերի Հայաստանի Հանրապետության հիվանդոս, բարոն Աշոտ Վարդանյան, սիրելի բարեկամս Դավիթ, հարկերի հոհիտայի և հոմետմենի լիբանանի շրջանայի վարչության ներկայացուցիչներ, սիրելի Հայրբերջ, Սուրբրգիչ եկեղեցկոս ժողովրդավետ, սիրելի եղբերագից վարդապետներ և քույրեր, սիրելի Մեսրոպյանի, սիրելի մեծ սիրելի բարոն Գրեգոր Կալուստ, սիրելի բարեկամներ Մեսրոպյան դպրոցին, սիրելի նախկին աշակերտներ և աշակերտներ Մեսրոպյան դպրոցին։ Իսկ ապես ինձ համար մեծ ուրախություն է ձեր մեջ գտնվելու, որովհետև գեղեցիկ պապը դարտացի երբմտա հրեշտակներուն ակտիվ խումբը ծնդության Արվիդիսը գերկեք Քրիստոս Բրգից ձնավ Էմանուելը, այսի 2015 տարիներ առաջ, և սական այսօր 2015-ին նոր հրեշտակներ, նոր մրդիկներ մեզի գավեն կարուստը Մանուկ Հիսուսին։
Այս տեսնակները շատ գեղեցիկ են, որտեղ մենք հագանադես ենք, մեր աչքով կտեսնենք, որ այս գեղեցիկ տեսնակները 2000 տարիներ առաջ մեզ ոչ մեկը գրծավ տեսնել այդ տեսնակները։ Այդուհետև համար լավ երգեցին, մեզ ուրախացուցին և մեզ տրին այդ խորհրդի մեջ, որ ներսերը կուրկուրանքը և խաղաղությունը։ 50-ական թվականներում երբ պարոն Մանուել Քեշիշյանը հայ Հովհաննես եպիսկոպոս Տերուզյանին հետ հիմնեցին Բլբուլ երգչախումբը, ես ներգա էի առաջին 83 գներեք, ուրեմն վարդապետներ Կովկովի նստած եկեղեցվո մեջ գսեինք, բրավ ուրդային պերապս կաղապարը, ինչպես գրծավ հավաքել այդ մեզդիկները, որ մեզի նորեն դնութի արդիվ էր առաջին ձեր երկը, համերկը։ Արդյոք այս մեզդիկները երկ մետնան մետի շարնագեն երկել երկչախումբի մեջ, և արդյոք եվոր թարծումը այն է, թե արդյոք բարու Մանուելը ետ ուրիչ մեզդիկներ մետի կտնե, և ասորը մար այսոր զարմանքս եգավ և դեսավ ուրիչ երկչախումբը, որ գոչվի դեռնակ երկչախումբը։ Մազերը թվավական ջերմակցան բարու Մանուել, ադան բուրջամուդեն գարձեմ, գամալ այս երկչտակները եգավ այդ կեղեցիկ մազերը։ Չեմ կրկան ես, բայց ես կամես վարդ կտգադար շնորհակալություն կհայտնեմ քեզի հանուն հայ գաթուլիկի համայնքին, հանուն ժողովրդագիտության և հանուն ներկաներուն, մերսի քեզի գսեմ, որ բրավո շարունակե, որովհետև մեր հայ ազգը միշտ ջանցված է որպես երաժշտակետ և երաժշտություն սիրո։ Մեզնիկ պամը կուզեմ պատմել ձեզ, ես Փարիզի մեջ 8 տարի ժողովրդապետ էի և իմ եկեղեցվույս մեջ ամեր օր համեր կար, շաբաթ գիրակի 3 համերներ գլլային։ Եվ երբ ժողովուրդը գուզեին գիտնալ, թե այսօրվա համերկը որուն է, տելեֆոն գրելնախ վրաջ Սերեգլիզ Աղմենյանը, հայի եկեղեցին է, այսօր համերկը չէ, թե անշուշտ, ով մի դերքե, ինչ մի դերքե, ինչ է խումբը, որով օր մնալ հարցուցի ձերուգիմը, 80 տարեկան ձերուգմը, որ միշտ գուկար, գրեթե ամեն օր գուկար։ Ինչու համար, այսինք չէ սխալիր և մեզի գուկար, սա որտև դուք հայ եք, ընդհարը մեզ հայ է, երաժշտություն սիրող է, և գիտեմ, որ ամեն օր ստիպած մի դերդակ մեզի գեղեցիկ երգեր կամ գեղեցիկ նվակներ հրացնելու։ Աս է մեր ժողովուրդը, աս է մեր սրունդը և աս է մեր գեղեցիկ հրեշտակերը։ Շնորհակալություն դոնորենության, շնորհակալություն ուսուցիչներուն, որոնք այսպիսի համերգը հաջողացրին։ Բայց խոսքս քեզի է, պարոն Գրիգոր, այո, մենք ոչ միայն բարեկամ, այլ եղբայր ենք։ Շնորհակալ եմ նախ, որտեղ ես առաջին անգամն եմ, որ հոսք ելեմ խոսք մարմնելու։ Գիտեմ, որքան աշխատեցար, ուր էր դպրոցը և ուր հասուցիր։ Ասաց տունալ մազերը գործնցուցիր դժվարը։ Ուրեմն, գիտենք, թե ուր գհասնես մեր սերունդը, եթե երտաս վաղը, երտաս անշուտ գջանքորդես, շատերը քեզի միտիցեն, ես կո աշտագերդը թիղածեմ, ասի կարձեմ, թե մեծ բադիվ է, որտեմ մեր Սրոբյանը հասուցիր, գարձեմ լիպանանի ամենապարծր մագարտակներում։ Եվ օգնականերուտ օրնե և օգնե, որպեսի միշտ առաջ երտակ և այպեսի աղորիկ, կեղեցիկ, երիտասարդներ, հրեշտակներ, նզդիկներ մեջտեղ հանես և մեկ ալ բարձանք նրնակ մեր հայ ժողովրդին և հայ ազգին։ Գենց է մեզ Սրոբյանը։
dashing through the snow in a one-horse open sleigh. O'er the fields we go, laughing all the way. Bells on bobtail ring, making spirits bright. Oh, what fun it is to laugh and sing in a sleighing song tonight. Oh, jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in one horse open sleigh. Hey, hey, jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one horse open sleigh. Okay, guys, calm down. A day or two ago.